Թուրքիայի հայերի հոգևոր առաջնորդի Հայոց Պատրիարքի մահվան լուրը թուրքական մեդիայի օրվա գլխավոր նորությունն է։ Պատրիարքարանը զանգահարել եւ հայ համայնքին ցավակցել նախագահ Էրդողանը։ Ակտիվ եւ բարձր կրթական ցենզ ունեցող հոգևորականներից էր եւ ակտիվ էր նաեւ մինչեւ պատրիարք ընտրվելը եւ հայ համայնքը մեծ հույսեր էր նրա այդ կապում։ Պոլսո Հայոց 84-րդ պատրիարքը մահացել է 1 տասնամյակից ավելի ձգված ծանր հիվանդությունից հետո Ստամբուլի Սուրբ Փրկիչ հայկական ազգային հիվանդանոցում։ Պատրիմիս Մեսրոպոտամիան Մեր պատրիարք Մեսրոպ Մութաֆյանն այսօր ժամը 1-ի սահմաններում մեզնից հեռացավ, արեցինք ինչ կարող էինք, բայց նրա վիճակը բարելավել չկարողացանք։ Արքեպիսկոպոս Մութաֆյանը 2008 թվականից 11 տարի վեգետատիվ վիճակում էր եւ փաստացի չէր գործում։ Թուրքական կառավարությունը նրա փոխարեն փոխանորդ էր նշանակել արքեպիսկոպոս Աթեշյանին, որին համայնքը պարբերաբար եւ սուր քննադատում է։ Հնչել են նաեւ հրաժարականի եւ նոր պատրիարքի ընտրություն կազմակերպելու պահանջներ, ինչն արգելել են Թուրքիայի իշխանությունները պատճառաբանելով, որ պատրիարք Մութաֆյանը ողջ է։ Պետք է նախապատրաստվել պատրիարքական ընտրությունն, քանի որ այլևս թուրքական իշխանությունների եւ հայ համայնքի որոշ շրջանակների ներկայացրած խոչընդոտը չկա։ Պոլսի հայ համայնքում հիմա սկսվում է բարդ շրջան, հայերն ընտրելու են նոր պատրիարք եւ այդ որոշումն ազդելու է Թուրքիայի հայության հետագա ճակատագրի վրա։ Այս հարցը հոգեորից ավելի քաղաքական է, քանի որ թուրքական պետության եւ հայ համայնքի շահերի միջև մանևրելու նոր պատրիարքի հմտություններն են որոշիչ լինելու Թուրքիայում սրվող Էրդողանական էրայում։ Այդ համայնքը ըստեղության ղեկավարվում է դե ֆակտո երբեմն դե յուրե պատրիարքի եւ պատրիարքական այդ ինստիտուտի միջոցով։ Այլ հարց է, որ Թուրքիայի իշխանությունները կարող են որևէ նոր պատճառաբանությամբ թույլ չտալ նոր պատրիարք ընտրել պնդելով, որ շարունակի պաշտոնավարել իրենց նշանակած եւ սկանդալներով հայտնի տեղապահ Աթեշյանը։ Պատմությունը նման օրինակներ ունի Հանրապետական Թուրքիայի եւ 23-ից 27, 44-ից 50 թվականներին չլին որևէ խոչընդոտ չկար, սակայն պատրիարքական ընտրություններ չի թույլատրվել։ Հաշվի առնելով, որ Թուրքիայում մարտի 31-ին սպասվում են թիմ ընտրություններ եւ առաջիկա օրերին էլ կլինեն պատրիարք Մութաֆյանի հուղարկավորության եւ ՍՔՕ-ի հարարողությունները, համայնքի համար ոչ առաջին քայլերին կարելի է սպասել միայն ապրիլին, եւ սա ամենավաղ ժամկետն է։ Ավետյան, Գևորգ Միքայելյան, ժամը լրատվական։